Ստացվում է այնպես, որ Հայաստանը ավելի շատ կորցնում է, քան գտնում, միայն մի բան չկորցրեց արդարության հույսը։ Այս խոսքերի հեղինակը Կարեն Դեմիրճյանն է, դեռևս տարիներ առաջ ասված նրա խոսքերը այսօր էլ արդիական են։ Այսօր վաղ առավոտից Կոմիտասի անվան Պանթեոնը մարդաշատ էր պետական հասարակական ու քաղաքական գործիչ Կարեն Դեմիրճյանը, ով ժողովրդի հիշողության մեջ մնաց իբրև Կարեն Շինարար, այսօր կդառնար 82 տարեկան։ Կարեն Դեմիրճյանի շիրիմի մոտ այսօր ծաղիկների պակաս չկար։ Այստեղ էր նաև Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Շիրիմի կողքին հյուրերին դիմավորում էին նրա ընտանիքի անդամները, Կարեն Դեմիրճյանի այրին Տիկին Ռիման վստահ է, եթե ամուսինը ողջ լիներ, երկիրն այս վիճակում չէր լինի։ Նա մեծ ցավով է հիշում ամուսնու կյանքի վերջին օրերը, անհանգիստ էր, բոլորին ասում էր մոտալուտ Վախճանի մասին, բացի կնոջից։ Նա շատ լավ հասկացավ, որ մտել է մի շատ խառը իրավիճակի մեջ, որտեղ բախվում են շահերը։ Ոչ միայն նա, ես էլ էի դա ենթադրում իմ հոգու խորքում, բայց մենք երկուսս իրար խնայում էինք, ոչ ես է իրեն բացահայտասում, ոչ ինքը ինձ, որի համար հիմա շատ փոշմանել եմ։ Անկախ իրենց քաղաքական դիրքորոշումից և գաղափարներից, այսօր բոլորը խոստովանում են, Կարեն Դեմիրճյանի գործունեությունը անգնահատելի է։ Կարո Սերբիչի հետ աշխատելը մեծ պատիվ էր, որտեղ նրանից ամեն օրպես սովորում էր, լսում էր նոր մտքեր։ Նրանք պետք է հեռացեին իրենց ճարաբարից, որ կարողանային իրենց սև գործ անեին։ Թե դա չաջողվեր, կամ եթե ամեն ինչ գնար այնպես, ինչպես ժողովուրդն էր որոշել, մենք լրիվ ուրիշ երկրում կապրեինք։ Պանթեոնից հետո ավանդույթի համաձայն այսօր նրա մտերիմներն ու հարազատները հավաքվեցին Կարեն Դեմիրճյանի անվան թանգարանում։ Արդեն 15 տարի է ընտանիքը ծննդյան օրը նշում է առանց նրա։ Ինչպես միշտ նվերների պակաս չկա, սփյուռքահայ նկարիչ Վիգեն Մուրադյանը Կարեն Դեմիրճյանի կյանքին ու գործունեությանը ծանոթացել է միայն նրա մահից հետո։ Հայ ժողովրդին թողած նրա ժառանգության համար շնորհակալություն է հայտնում իր արվեստով։ Մտածեի, որ ամենափոքրիկ ձևով կարողանամ ես այդ իմ բաժինս այս բանի, այս թանգարանի համար կարողանամ կատարել։ Կարեն Դեմիրճյանը մահացավ 67 տարեկանում 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, նա սպանվեց ազգային ժողովում հենց նիստի ժամանակ։